Moskva-Yerevan ilişkilerinde soğuk rüzgarlar. Moskva-Yerevan haberleşmelerin sarı kaminlerin, Yevrosastani nakagahi Qarabağyan haydararutyunları yerku yerkırneri miçev ait kamineri yev larvatutyan abatsutsnen. Turkiya'yum amena ditvoğ yev Erdoğan'i Grasanyaki zuğiğ vera hıskvoğ liratvakan aliknerits meki yeterum, aispesen nerkayatsnum Paşinyan-Putin haberleşmelere. Prag'da imzaladığı belgeyle Praha'yı handipmanı Hayastani kovmiz Qarabağ'ı vla Azerbaycan'ın suverenitsiyonu canaçelits heto Qarabağ'ı karkavicaki harsı pakvatsı. Haytararız Putin'e. Թուրքական ամբողջ մեդիան է քննարկում ու պատմում Հայաստանը բացահայտ կերպով մնացել է առանձնահատկացի թուրքերի համար ճիշտ ժամանակն է ոչ միայն Ղարաբաղի հարցն ամբողջությամբ փակել այլև բացել Զանգեզուրի միջանցք կոչվածը Պուտինն ասաց եթե Հայաստանը ճանաչել է Ղարաբաղը որպես Ադրբեջանի մաս մենք ինչ կարող ենք ասել ՆԱՏՕ-ի անդամ ռազմական այդ դաշինքում Միացյալ Նահանգների դաշնակից եւ որոշիչ ձայն ունեցող Թուրքիան իր հերոստալիքներով ցուցադրում է Հայաստան Միացյալ Նահանգներ զորավարժությունը եւ հայտարարում սա եղել է սեպերից մեկը որը խրվեց Երևան-Մոսկվա հարաբերությունների մեջ որովհետեւ թեև զորավարժությունն առաջինը չէ թեև փոքր մասշտաբով է Մոսկվա արևմուտք զգայուն ու պատերազմական հարաբերություններում բավական էր սեպ լինելու համար Problem у нас Փաշինյանի հետ անձնական խնդիրներ Պուտինը իհարկե ունի, բայց նույն Պուտինը ուղիղ բացատրեց, որ Փաշինյանի գործողությունները փաստացի ունեն հետևանքներ, եւ թուրքերն այդ հետևանքներից պլանավորում են քաղել հնարավոր ու անհնար առավելագույնը։ Պուտինը açıklama yaptı. Karabağ Azerbaycan toprağı. Putin'e հայտարարեց, որ Ղարաբաղը Ադրբեջանի հողն է եւ Հայաստանն է դա ճանաչել։ Ինչ կարող է հետևել այս հայտարարությանը։ Մոտենում են քարտեզին եւ պարզ ցույց տալիս, որ Զանգեզուրի միջանցք գրել են ամբողջ Սյունիքի վրա։ Շու Զանգեզուր Այս Զանգեզուրի միջանցքը Պուտինի հայտարարությունից հետո կարող է իրագործվել։ Մümkün, mümkün, bu bizim için de çok önemli Türk. Հնարավոր է, հնարավոր է, սա Թուրքիայի համար շատ կարեւոր է։ Ադրբեջանը եղբայրական պետություն է, բայց ընդհանուր սահման չունենք։ Հիմա եթե սա բացվի, Նախիջևանով կկապվենք Ադրբեջանի հետ։ Ադրբեջանը պատերազմից բացի, ինչպես գիտեք, դիվանագիտական հաղթանակներ էլ ունի։ Այնպես որ Զանգեզուրի միջանցքի բացման հավանականությունը մեծ է։ Բայց նախ անհրաժեշտ է Հայաստանին մեղադրել սադրանքների մեջ հնարավոր ռազմական գործողությունների համար պատրվակ ստեղծելով։ Այս գործը թուրքական մեդիան անում է մեծ շուքով։ Ղարաբաղը Արմենիստանին տանսիոնը յուքսելտեն պրովոկացիոնները։ Եվ ահա, Հայաստանը շարունակում է սադրանքները, որոնք հավելացնում են լարվածությունը Արցախում։ Թուրք վերլուծաբանները ուղիղ եթերներում գուժում են նոր պատերազմ, որն իբր Թուրքիայի նախագահը փորձում է կանխել Հայաստանի վրա դիվանագիտական ուժ եւ ճնշում Karabağ bölgesinde yeniden bir çatışma ortamının tesis edilmesi, hatta İran'ın da Karabağ'ı taraçaşırganın nor bakımları hınaravolüsyonu yev havanakanüsyonu vorak bakımların kımasnaksiyen ayev İran'a. Yevs mek teş paterazmi nişanı. Հայաստանի դեմ պայքարում Թուրքիայի գլխավոր մտավախությունը հիմա Իրանն է։ Իրանական գործոնը հատուկ դիտարկում, քննարկում եւ ընդգծում են։ Թուրքիայի արտգործնախարարի Իրան կատարած այցից օրեր անց են միայն շեշտում, որ թուրք-իրանական բանակցությունների թոփ թեման եղել է Հայաստանը։ Վերլուծություններում իրենց թույլ են տալիս անցնել դիվանագիտական նրբանկատության սահմանը եւ նշում են, թե Թուրքիայի արտգործնախարարը Թեհրանում սպառնացել է։ Եթե որևէ սադրանք լինի, դրա հետևանքները Թեհրանը ստիպված լինելու կրել։ Eğer bir provokasyon yaparsan bedelini ödersin. Մյուս կողմից թուրքերը, որոնք մշտապես հայրին ներկայացնում են դավաճանի, ստորի կերպարում, դեր ցեղասպանությունը արդարացնելու համար հիմա հնարավորություն են ստացել այդ պնդումները ներկայացնել նոր հիմնավորումով։ Bu konu Ermenistan'ın Rusya'yı suçlamasıyla başlamıştı. Այս թեման սկսվեց, երբ Հայաստանը սկսեց մեղադրել Ռուսաստանին Ղարաբաղը հանձնելու մեջ, եւ նախ արտգործնախարար Լավրովը հայտարարեց, որ դա արել է Հայաստանը իր հայտարարությունը Եվ հիմա Պուտինը համանման հայտարարություն արեց, որ Փաշինյանը գնացել Պրահայում նստել եւ հայտարարություն է արել ճանաչելով Ղարաբաղը Ադրբեջանի մաս։ Մինչև Հայաստանի դեմ գործողություններ անելը Թուրքիայի իշխանությունները նախ թուրքերին են համոզում, թե ամեն ինչ հիմնավոր է, ապա չեզոքացնում են կամ հետևում են, թե ինչպես է Նիկոլ Փաշինյանն ինքը չեզոքացնում այն ուժերին, որոնք կարող են օգնել Հայաստանին թուրքերի եւ թուրքական միջանցքի դեմ պայքարում, որովհետեւ որքան էլ Նիկոլ Փաշինյանն ազգային ժողովի ամբիոնից հայտարարի, թե Հայաստանի տարածքով միջանցք չի լինելու, ինքը դեմ չէ ճանապարհին, խողովակաշարին, որոնք սակայն պետք է գործեն Հայաստանի օրենսդրությամբ 90 միլիոնանոց Թուրքիային եւ տարածաշրջանում պատերազմներ նախընտրող Էրդողանի սան Բաքվի պարագլխին,
իր խոսքը պարտադրելու ուժ Նիկոլ Փաշինյանը չունի առանց դաշնակիցների։